Բայց մարդ չի եկել, քանի օ, մի 20 հոգի լինեն, թե չէ։ Ասա փրկվավ, փրկվավ։ Ո՞վ է տենց կնիկ ունենա, տենց աղջիկ ունենա, որ չուզենա էդ հա։ Է, Վազգեն ջան, փրկվար, Վազգեն պապի ջան, փրկվար։ Էս սկամեկեն Վազգեն պապն էր սարքել։ Ինչքան լավն է։ Գալի նստում էր, Մարին կոֆե բեր, ես էլ այ տանում էի, մի հատ էլ հետևից ասում եմ, այ Վազգեն պապ, դու էլ։ Լավ մարդ էր, մինչև վերջի պահն էլ ուզում էր աշխատեր։ Ինձ եկել էր, ասում էր, մարդ ջան, ռեկլամով մի հատ բան եմ տեսել, Wildberries մենեջեր գնամ սովորեմ, վաճառք անեմ, տես ձեռիով բաներ էր սարքում, ասում էր կծախեմ։ Ես էլ այն Մարիամին էի խորհուրդ տվել, շատ լավ, ինքը արդեն մի քանի տարվա փորձ ունի, արդեն թիմ ունի ահագին։ Հետա մարդը չհասցրեց գրանցվի, չհասցրեց գրանցվի։ Չէ, Հերմին ջան, մենք ուշոտ կգանք, ես ու Հասմիկը ուշոտ կգանք։ Մարիամին գրեմ այսօր, գրեմ որ Վազգեն պապը չի գա։ Եթե իմանամ վճարել է արդեն դասընթացի համար, ես կգնամ, դե այդ փողը չգնա կորի։